Օնեզրորեն կարգավորված չէ սպանդանոցներում գյուղատնտեսական կենդանիների սպանդի գործընթացը, ինչը խոչընդոտում է համապատասխան կառույցների կողմից անորակ մսի իրացումն ու ոտնահարում է սպառողների իրավունքները։ Նախագծի ընդունման արդյունքում կարգավորում են սպանդանոցներում գյուղատնտեսական կենդանիների և թռչունների սպանդի իրականացման ընթացքում ծագած հարաբերությունները, մասնավորապես կսահմանվեն սպանդանոցներին և սպանդային կենդանիների ներկայացվող չափորոշիչները, սպանդի կազմակերպման գործընթացի ներկայացվող պահանջները։ Կառավարությունը սահմանել է սպանդանոցներում գյուղատնտեսական կենդանիների սպանդի կարգը։ Ըստ այդմ սպանդանոցը կարող է լինել առանձին շինություն, շինությունների համալրի տեսքով կամ մսի և սառնարանային կոմբինատների կենդանական ծակման մթերք արտադրող վերամշակող կազմակերպությունների կազմում։ Սպանդանոցները պետք է ապահովված լինեն ըստ կենդանու տեսակի սպանդի իրականացման համար անհրաժեշտ սարքավորումներով։ Կառավարության այսօրվա նիստում մի շարք փոփոխություններ են կատարվել 2008 թվականին ընդունված ԼՂՀ ռադիոհեռուստատեսության բնագավառում հեռարձակման զարգացման և թվային համակարգի ներդրման ծրագրի հաստատման մասին թիվ 729 որոշման մեջ։ Կատարված փոփոխությամբ ծրագիրը պետք է իրականացվի 2012-14 թվականներին 3 փուլով։ Նախկին որոշման մեջ ծրագիրը ըստ փուլերի բախշված էր, բայց կոնկրետ ժամանակակից ձևաչափը սարքավորումների չէր նշված։ Հիմա մենք այդ սարքավորումները արդեն կոնկրետ ձևաչափերը հաստատում ենք այս նոր որոշման համաձայն, ըստ որի առաջին փուլում 2012 թվականին պետք է սկսել թվային հեռուստատեսության հեռարձակման DVB-S և DVB-T2 ձևաչափերում։ 2014 թվականին մենք ամբողջությամբ անցնելու ենք թվային հեռարձակման, որը նաև թույլ է տալու բարձրացնել որակը և նաև պաշտպանել հակառակորդի նման խանգարումներ։ Գիտեք, որ մանավանդ սահմանամերձ շրջաններում անալոգային հեռարձակման ժամանակ միշտ լինում են պրոբլեմներ։ 2013-2014 թվականներին ծրագրի երրորդ փուլում նախատեսվում է ապահովել Արցախի հանրային հեռուստատեսության արբանյակային հեռարձակումը։ Նիստում հավանություն է տրվել ԼՂՀ դատարանների կողմից թարգմանիչներ նշանակելու նրանց վարձատրության չափը և կարգը սահմանող որոշման նախագծին, համաձայն որի դատարանները թարգմանիչներ ընտրում են գնումների մասին ԼՂՀ օրենքով հաստատված կարգով, որից հետո դատական գործով որպես թարգմանիչ է նշանակվում դատարանի որոշմամբ։ Բուն քննարկումներ են ծավալվել առանց բարձրագույն կրթության ԼՂՀ փրկարարծառայության համակարգի հավաք և գլխավոր խմբերում պաշտոն զբաղեցնող ծառայողների որակավորման դրական արդյունքների դեպքում ավելի բարձր պաշտոնի նշանակելու կարգը։ Վերված փաստարկները բավարար չէին կառավարության որոշ անդամների համար, ուստի որոշումը կքննարկվի արդեն նոր կազմավորվող կառավարությունում։ Առանձին որոշումներով կառավարությունը սահմանել է գազաբալոնային համակարգերի տեղադրման և ավտոգազալիցքավորման ճնշակայանների կառուցման ուշագործման լիցենզավորման կարգերը և լիցենզիայի ձևերը։ Ըստ կարգի գազաբալոնային համակարգերի տեղադրման և լիցքավորման կայանների կառուցման ուշագործման լիցենզավորումը կիրականացնի փրկարար ծառայությունը։ ԼՂՀ քաղաքացիական պաշտպանության հայեցակարգից բխող 2013-2016 թվականների միջոցառումների ծրագիրն է նաև կառավարության նիստում հավանության արժանացել, որով նախատեսվում են օրենսդրական մի շարք փոփոխություններ և կազմակերպչական բնույթի աշխատանքներ։ Հողերի նպատակային նշանակությունը փոխելու մասին ԼՂ կառավարության առընթեր կադաստրի պետական կոմիտեի նախագահն է որոշումների 7 նախագիծ ներկայացրել։ Փոփոխություններ են նախատեսվում մի շարք բնակավայրերի առանձին հողատարածքների նպատակային նշանակության սխեմաներում։ Կառավարությունը հավանություն տվեց օդային փոխադրումներին առնչվող ընթացակարգերի պարզեցման ազգային կոմիտե ստեղծելու վերաբերյալ որոշման նախագծին։ Նախագծով սահմանվում է կոմիտեի կազմը, բաղկացած 12 շահագրգիռ մարմինների ներկայացուցիչներից։ Սահմանվում է ժամկետ, որով ազգային կոմիտեն անհրաժեշտ է Լեռնային Ղարաբաղ Հանրապետության կառավարության հաստատմանը ներկայացնի, կոմիտեի կանոնադրությունը և օթային փոխադրումներին առնչվող ընթացակարգերի բարձեցման ազգային ծրագիրը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում ստուգումների կազմակերպման և անցկացման մասին օրենքում լրացումներ կատարելու վերաբերյալ օրինագծով, որին գործադիր է հավանություն է տվել, նպատակ ունեն հստակեցնելու հսկիչ գնումների ընթացակարգը և խրախուսելու տնտեսական մրցակցությունը։ Սամվել Բալայան, Հովիկ Արաքելյան, օր